Բարդես Արյանար, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, Ամանորի նախաշեմին և այդ օրերի բավականին բարօրինակներ տեղի ունեցան, խնդրեց այդ կարծիքը հայտնել, հատկապես զուգահեռ ընթացող եռաբլուրում բոմբավորություն, միջոցառումը և ողջ քաղաքում մեկ տարածված հրավառություն։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ինձ թվում է բոլորը կհասկանան, ես չեմ կարող այս պարագայում այս ցինիկ ապրելակերպը, որ ապրում են Նիկոլի ժեխերը, Նիկոլի B կանչողները եւ մնացածը, ես չեմ կարող այստեղից ասել, օй, գիտեք, ոնց ես շնորհավորում եմ ձեր բոլորի նոր տարին, Սուրբ Ամանորը, ոչ։ Ես ոչ ոքի չեմ շնորհավորում, որովհետև մեր երկիրը կործանվում է, անցնենք հրավառություն, եռաբլուր, զինվորների պար, ես այստեղ առանձնացրել եմ ինձ մոտ շատ հետաքրքիր եւ հուսամ թեժ է լինելու, հուսամ սրանից հետո չեմ էլ կարծում, որ խելքի կգան, պարզապես մեր հայերը ստամոքսի մասին են մտածում, որը փաստեց եւս պատերազմից անց, մեկ տարի անց, այսպես ասած։ Ես ձեզ ասեմ, նոր տարին 12-ը մենք անցկացրել ենք հիվանդանոցում, չմանրանամ, что как чему, երբ որ գիշեր ժամը 1-ն էր հիվանդանոցից դուրս եկանք, որ արդեն պետք է գնանք տուն, դուք չեք պատկերացնի ամբողջ ճանապարհին գրեթե ես եւ մեքենան վարում էի եւ լաց էի լինում, ես երդվում եմ տեսնելով ասենք այդ հրավառություններ, մեխինդ, մե ուրախություն, երբ որ եռաբլուրում զինվորների ծնողներն էին հավաքված, հարգանքի տուրք էին մատուցում, իրենց հիշատակն էին վարպահում, ծնողները տոնածառներ էին տարել, իրենց երեխաների շիրիմների վրա դրել, իրանց այդ մեր հերոս տղաների հետ էին իրենք նշում, բայց այս վայրի ցեղ կոչվածը Նիկոլի ժեխը, Նիկոլի յոնջա ուտող, բառաչող, թուրքի լամուկ, սրանք հայեր չեն։ Ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, սրանք հայեր չեն, սրանք թուրքի արգանդից դուրս եկած թուրքի լամուկներ են։ Ես չզարմացա, որովհետև կհիշեք 21 թվականին, երբ որ մեկ ամիս էր անցել պատերազմից, մե բելաջո, մե չգիտեմ որտեղ, որ գրողուսև ցավեր, նույն ռեստորանները, մեզ սալյուտներ էին գմփցնում, ինչպես դե գիտեք մեր ճանաչված երգչուհիները, աստղիկները, գալիվուդյան, դե Հայաստանի գիտեք, այն որ ասում խալաթով տանշորերով դուրս են գալիս բեմում երգում են, բայց իրանք Հռոմի պապից վեր են, աստղ են, գնացել էին ռեստորաններում մեկ ամիս անց երգում էին, ստից ասում էին, մենք նվիրում ենք մեր զինվորներին, դու այն, ոնց ասեմ, նմանները զինվորների, ոչ թե եռաբլուրում պիտի պարկաս լինեն, նույնը այդ սալյուտ բաց թողողները, նրանք սկի անգամ գերեզման պիտի չունենան, և այս վայրի ցեղը 105 տարի խնդրում է ամբողջ աշխարհին, ողբում են, որ ճանաչեն 15 թվականի ցեղասպանությունը։ Դուք հիմա ինչ եք կարծում, ինչի պիտի ճանաչեն ցեղասպանությունը, երբ որ այս անհայրենիք, անսուրբ, հայը հային քրվող, լափի մասին մենակ մտածող, յոնջան ուտող բառաչողները, երբ որ սառնարաններում դիակները դրված, գերիները, ինչքան գերի ունեն, գերիները այնտեղ, եռաբլուրը 11,000-ից ավել, եթե չեն հավատում, ես պաշտոնական թիվը կարող եմ ցույց տալ, որտեղ է հրապարակվել պաշտոնական թիվը մեր զոհերի, այդքան տուպո են, դեբիլ են, նստել են 5,000-ի վրա ու դուրս չեն գալիս, հասկանում եք, ու ասենք, սրանք ասենք, այսքան զոհերը ունեն, սրանք ուզում են, որ հայրենիքը, այն որ ասում սալյուտ են բաց թողում ու խնդրում են, որ այլ ազգիները ամբողջ աշխարհը ճանաչի ցեղասպանությունը, ոչ, չպիտի ճանաչի, դուք պիտի միշտ այդ ձեր սատկեք, որովհետև դուք անթասիբ, սրբություն չունեցող, անհայրենիք հայեր եք, Նիկոլը իրականում բացեց հայի դեմքը,
Բացեց հայի դեմքը, քրքացած հայեր, ինչքան կան, Վարդենիսի կողմերը խոսցրեք, մեռնում են, ես այսօր այստեղ գալուց առաջ մտա Վարսավիրանոց, որ իմ մազերը հարդարեմ գամ այստեղ, աշխատակիցը, գիտեք ինչ էր անում, ոնց ասեմ, կինն էլ պիտի կին լինի, կռիվ էր տալիս, որ այո, մենք պիտի թուրքերի հետ առևտուր անենք, այո մենք պիտի գնանք Ստամբուլ, այո մենք ես այդտեղ հասկացա ամուսնության կալցոն մատին դրված էր, ես այդտեղ հասկացա, որ սրա ամուսինը վարունգից չի տարբերվում, հասկանում եք, եթե իր ընտանիքում լիներ նորմալ տղամարդ, իր թրքասեր կինը ներեցեք, Թուրքիա գնալու, Թուրքի համար կռիվ չէր տա։ Նույնը Վարդենիս, Սյունիքում, տեսեք մեծամասնությունը, այո ինչ է եղել, թող թուրքը գա այստեղ, այո մենք պատրաստ ենք թուրքերի հետ ապրելու, ու այս սուրբ փորով ես բոլորիդ մաղթում եմ, այո թուրքը որ մտնի ձեր տուն, ձեզ մորթի, որովհետև հայ ազգի միջից պետք է վերանաք դուք, ու ձեր սիրելի թուրքի ձեռքով դուք պիտի սատկեք։ Էտա, ես ուրիշ բան չեմ կարող մաղթել, երբ որ եռաբլուրում համերգ, ասենք, այնտեղ կար Դավիթ Ամալյանի տղան, համերգ են կազմակերպել, արցունքները աչքերին, այնտեղ հարգում են մեր զինվորների հիշատակը, սրանք այստեղ խոզի նման լափել են ու սալյուտներ են բաց թողում։ Դուք տեսնեք հիվանդանոցում սկորիով ինչքան մարդիկ էին բերում թունավորված, այնքան չեն կերել սովասները, նոր տարվա գիշերը լափել, գրողին թե մենք այստեղ շրջափակման մեջ չենք թուրքերով։ Հիվանդանոցներում թունավորված ընկած են, էս է այս ազգը, այսինքն ազգ չէ, ցեղը, եւ նաեւ թույլ տվեք անդրադառնամ մեր այս նորակոչիկներին, տղաներ, դուք ամոթ չունեք, այս կապիտուլյանտը հերիք չի ասենք են պատրոնները բոլորի, հա, զենքերի վրայից, մագազինները, ոնց է այդ հայերը, հանելա տվել, ասենք ենքան վաղկոտ է ես հիստոն, ենքան վաղկոտ է հող հանձնողը, սա, որ ասենք գնացել է հայկական բանակի մեջ է մտել, մագազինները զորքի վրայից, զինվորների վրայից հանել է տվել, նոր մտել է ներս, բա դուք ամոթ չունեք, այն նորակոչիկներ, ու ցեղասպանի հետ, արա դուք կանգնում, պարում եք, սրանք իսով են դարձել, այս ցեղասպանությունը, որ արես 11,000 հայ տղաների գլուխը կերավ, կարմիր կլուբնիկ կերցրեց, մինչև հիմա բոլորն ասում են, վայ ինչ լավ է, երբեք զինվորը կարմիր կլուբնիկ չէր կերել, կլուբնիկի արյունը թափեց թուրքի ոտքի տակ, կնիկն էլ ասեց զոհվում են հանում ոչինչի, գնաց հիմա էլ ես նորակոչիկների հետ է պարում, հեսա մի պոլնի զոհելը տեղ կտա և որևիցե մեկը, գուշակումը մեզ ինչ է սպասվում, գնաց, հիմա էլ ես պարտիան գնաց, ես անխելքներ, ես 18 տարեկան, իրանց այդ զոհեր, ես երեխեքն էլ մեղավոր չեն, իրանց ծնողներ չեն եղել։ Եթե զոհվածի ծնողը դուրս է գալիս կզում է Նիկոլի ոտքերի առաջ, ասում է, իմ տղեն մեռար, լավա դու չմեռար, էլ ինչ եք ուզում սրանց երեխեքից, որ Նիկոլի հետ չպարեն, գետինը մտնեն, լավա կանցնեն, սոված պալմա, եթիմի նման, պալատկեքի մեջ են քնում, բոմժի նման են հագնվում, հլը մի հատ ռուսի ֆորման տեսեք, թուրքի ֆորման ու մեր հայերի ֆորման տեսեք ու ցեղասպանի թևերները բացած պարում են, ինչ եք պարում, չեք ամաչում, հիմա էլ, այս կապիտուլյանտը զորք է ուղարկում Ղազախստան, իդեպ Ղազախի հայեր, պրիվետ, լավ եք, Այս ձեր հեջ վեջը չեր, չէ, որ մեր երկիրը քանդվում է, զոհեր, հայրենիք ենք ծախում, հարգելիներս, հիմա բռնվեք, Նիկոլը գալիս է, փախեք, գալիս է Ղազախ, բա ես շատ շնորհավորում եմ այս ամենի համար Նազարբայևին, որ ինչ կատարվում է հիմա Ղազախստանում,
շնորհավորում էր Ալիևին իր հաղթանակով, կերար Նազարբաև, կերար մեր երկրի այս կապիտուլյանտը անթասիբն է հանել ուղարկում, եթե մեր զինվորականները թասիբ ունենային, անգամ աշխատանքից դուրս կգային, բայց չէին գնայի Ղազախստան, այդ ուղարկում ես ավելի քանդեն, դու այնտեղ մեր հայության համար ինչ պատասխան ես տալու, մեր հայերի համար ինչ ես անելու, կամ Ղազախստանը դրել էիր Ալիևի հետ պայմանավորված, մորթում էիք մեր երեխեքին, Ղազախստանը կամ ՀԱՊԿ-ը հայտարարություն արեց, որ մեզ օգնություն ուղարկում էին, արա, հիմա էլ գնաց, ասեմ, Ղազախի հայեր ջան, հեչ մի մտածեք, նույն կինոն հեսա աստվածտա այդտեղ սկսվի, Մոսկվայի հայեր, Մոսկվայում լինի, Ամերիկայեն հայեր, Ամերիկայեն եղներ, հլա ուր եք, մեզանից լավը չեք, եթե դուք փող աշխատելու համար եւ հանում ոչինչի, ուրիշ պետության մեջ փող եք աշխատում, մենակ ձեր ընտանիքի մասին եք մտածում ու հերվից հերու մեզ քֆուր եք անում, այն որտեղ որ ապրում եք բոլորը, այդ երկիրները պիտի վերանան, քանի որ երկրի 30 կա մեկ հատ Սուլթան Փաշօղլի, դա Նիկոլնա, որ երկիրը քանդելով գնում է առաջ, քանդելով գնում է առաջ, հետա, բայց ձեր երեխեքին մեր այդ հողի, սուրբ հողի, Արցախի համար կռիվ եք տալիս, մեր երեխեքը զոհվում են Արցախի հողի համար, ձեր երեխեքի գլուխը ով կերավ, Արցախի գլուխը կերան, որ թուրքը հասնում է Երևան, ես միշտ ասել եմ ու կասեմ, այո, լավ է լինում, եթե Արցախը չկա, Հայաստանն էլ չպիտի լինի, Հայաստանցին Արցախցուց լավը չի, ամեն անգամ ես Հայաստանցին ասել, Արցախցի, Ղարաբաղցի, գրողը ցավս ձեզ, այմա դուք պիտի այս ամենը դուք տեսնեք, դուք էլ մորթվեք, դուք էլ եք բամբյորշկաները տեսնեք, որ 30 տարի Արցախցին տեսել է ու դուք ձեր մենակ ձեր լապ, սրանից ուզեք, նրանից ուզեք, սոված սատկում ենք, մեռնում ենք, ես մեռեք, հայ զիբիլը պիտի վերանա, ուզում է հիմա ինձ քրֆեն, ես թքած ունեմ սաղի վրա, այստեղ իմ հայրենիքն է կարևոր, այո, հայի միջից պիտի տականքը սատկի ու իրանք սիրած թուրքի ձեռքով, հիմա անցնեմ հաջորդին, այս որ սենց այս կապիտուլյանտին 4 տարի առաջ քայլելով բերեցիք, դրեցիք գահին, բայց երկրից ես ինչի եք գնում, այ պարտված երկրի փախստականներ, փախստական չեք, այս որ դուք ես փախուստը դիմում եք, պիտի գնաք ուրիշի ոտքերի տակը մաքրեք, մնացեք ձեր հայրենիքը պաշտպանեք, այ փախչաններ, Նիկոլին նախիր, Սադախլուի տոպրակները վերցրած փախնում եք, կեղտոտ կոշիկներով, ճմրթած սառոչկայով ու շալվարով, ուր եք փախնում, կամ 66 դրամի համար Ղազախստանի, ոնց ասեմ, նիկոլական նախիրը տեղափոխվել է Ղազախստան, ոնց որ այստեղ էր նիկոլական նախիր, հիմա այնտեղ Ղազախստանի նախիրն է, հələ նրանք ելել են, ասենք լավ, ջարդում փշրում են, բայց թանկացումների դեմ դուք այս հեչ ոչ մի բան, դուք կտես թրքացած, թուրքի կարիքը ունեք, որ Նիկոլը մնա, թուրքերով շրջապատված լինեք, գրողին թե չի թանկանում, գրողին թե բենզինը թանկ չի, գրողին պամիդորը թուրքական չի, իդեպ, բա հլը Նիկոլին հարցրեք, այս թուրքական ապրանքը, որ գալիս է, այդ ինչի են մենակ Խաչատուր Սուքասյանն ու Սամվել Ալեքսանյանը բերում, բա այս սենց առել եք, հեչ գնացել եք, կամ այդ դուք այդքան վստահ եք եղել, որ թուրքական պատերազմից հետո ոչ մի ապրանք չի մտել Հայաստան, իհարկե մտել է, դուք եք անթասիբ, որ առանց թուրքական ապրանքի և առանց թուրքի դուք չեք կարող ապրել, որովհետև դուք անթասիբ, անհայրենիք ցեղ եք, եթե դուք թասիբ ունենայիք,
թասիբ ունենայիք, կանգնում ասում են գերիները, որ վերադարձել են, գերիների հետ հանդիպման իմաստ չկա, բայց գերության մեջ գտնվողները, դրանք էլ ինչ որ իրանց հետ հանդիպման կարիք չկա, բայց Նիկոլի նախիր խոսացեք, հա, բայց դուք ինչի պիտի խոսեք, ձեր օրվա կորմը լինի, լափեք նստեք, մենք դարձել ենք աշխարհում մի երկիր, որտեղ Facebook-ով են պաշտպանում իրանց երկիրը, մարդը մեռնում ընտանիքից գրում են, այսօր պապս մեռավ, այսինչ ժամին կլինի, այսինչ տեղը հոգեհանգիստ, այսօր տատս մեռավ, այսօր տղամարդիկ մատ իրավ կնգանկարը ճպսնում են Facebook-ում, այսօր իմ սիրելի կնոջ ծննդյան տարեդարձն է, շնորհավոր սերը, սիրում եմ քեզ, բայց դրանից առաջ մարդը սաղին ղզղնած նամակ է գրում, ամեն ինչ պատրաստ է ուտի, բայց կնիկը չիմանա, հենց այդ օրերը կամ այս տղամարդիկ Facebook-ում պոզա են ընդունում, սելֆիներ են անում, լավ հասկացանք ես կնանիքը սելֆի են անում, այս տղամարդիկ ինչ մի սելֆիներ են անում, ճպսնում, մենք պետք է փրկենք հայրենիք, արա դու գոմիկ չեք, միատ ուշքի եկեք, տղամարդկին պիտի տարբերվի իրանից, թե չէ, այդ նրանից է, որ լավ տղեքը էլ Երևանում չեն, մնացել է ձեր նման, կնոջ նկարը Facebook-ում գցոց, սիրելիս, ես քեզ սիրում եմ, կամ այսօր պապս մեռավ, տատս մեռավ, արարողությունը կլինի, այս շորերս քաշեմ, վերը վազելով կգամ թաղում։ Facebook-ի երկիր Հայաստանն է, սենց բան չի եղել կյանքում։ Բացում ես, ասենք աբսուրդ է էլի, ասենք մեր երկիրը կործանվում է, թուրքերով շրջապատված, ասենք նոր տարվա յորկի մոտ նկարներ, ով այսօր ինչ լավ է, դե տարին մի անգամ անանաս, չարազ են ուտում, մենք չարազներ, սեղանը նկարել գցել, արա գետինը մտեք, ամոթա, թասիբ ունեցեք, ձեր մնում ասենք, ձեր օրվա, են որ սեքսն ու զուգարան գնալը, էդ էլ կցեք էլ հայր նման, աշխարում ատենց ասկ չկա, Այս եք դարձել Facebook-ով պայքարող սուտի հայրենասեր հայեր, ուղղակի ես ձեզ կասեմ, որ զզվելի եք, զզվելի, հիմա անդրադառնամ, այս Նիկոլը, Մատ ջուր խմեմ նոր, հել է շաշ, հայտարարություն անում, բա երեխեք ջան, որ մաման, պապան, տատին, պապին, եթե տունը ծխեն, հանեք կցեք դուս, Նիկոլ ջան, Facebook-ում գիտես ինչքան նկարները իրական պտտվել, որ քո կինը ծխում է, պիվի շիշը դեմը դրած, սիգարետը մոխրամանով դեմը դրած, են հրաչու հետ, ներեցեք, հրաչիկի հետ, բարերում նստած, հիմա, ամոտ բան չի ծխելը, հիմա տիկին սարսափելին, որ ծխում է, երեխեք կամ խմում է, վիսկի է, դե արդեն դուք հարուստ եք, վիսկի է, կոնյակ է, էսա ենա, Արփին, մայրամիկը, են մեկ շուշանիկը, աշոցիկը, տնից դուրս հանում են, հա, երևի հանում են, գիտես, դրա մարել տիկի սարսափելին, ոնց որ երկրում չի, Ամերիկա է գնացել, բայց որ դուք ատենց սիրող ամուսիններ եք, ատենց օրինակելի ընտանիք եք դուք, կնիկըտ մատիցըտ մատանին ինչի է հանել դրել երկու զույգ մատը, կես ես պասլաց արել, ընտանիքին թողել, գնացել Ամերիկա, այս շրջանարվող լուրերի ու տոխը մողտախող կնիկըտ Ամերիկայում է։ Հիմա հարց, եթե դուք օրինակելի կամ դու տղամարդ ես, քո կնիկը քեզի ասենք դու քո խոսքը ասնում, ասենք դու տղամարդ ես, լավ, բա կնիկը տետ իր ընտանիքի հետ, այդ ինչի նոր տարին բան չի անում, չշնորհավորեց, այդ նշեցիք, մեզ հենց ընտանեկան նկարներ հրապարակեիք, կնիկըտ Ամերիկայից էր են սև շորը, ոտքերը ճղները բացած, նկարել թքելով մեր եռաբլուրի վրա,
Այսինքն դուք վաղուց եք թքել, պարզապես այնտեղ պարկողների ծնողները չեն հասկանում, գերության մեջ մեր զինվորների ծնողները չեն հասկանում, դե գիտեք 10 միլիոնն է խոսում, այստեղ 10 միլիոն ամսեկան 250,000, էտա, կամ աղջիկդ այդ Շախիկյանա, Շալախչիա, այդ բերթից եկած ստրիպից պարող է, բիցեպս թևերով, այս կոմ, են կոմ, սենց տեղը տեղին, հա, ստրիպտիզի, բարյա, ես իմիշ գրող ու սև ցավա դրա տերներ, այդ կլուբներում, որ նկարվում է, այդ չի ձեր մակարդակը, ոնց կա կտենցեք, իստևում ատաղետ էլ, որ կլուբ գնա, հետը խոզ ատ անելու, որ խոզը խանձի, ուրիշ բան չեք կարա անեք, պրոստոլ եկել ընգել եք ձեր մոր փորը, բայց որ մոր փորը Նիկոլ ջան, այդ արդեն չգիտեմ հարցա։ Երկրորդը, քանի որ ժողովուրդը այստեղ զբաղված է լափելով, դե տարին մի անգամ են հաց ուտում, սրատուն, նրատուն ու վատանում հիվանդանոցներում են գնում, գրողին թե թուրքը մորթելով առաջ չի գալիս, օրը մի հատ զոր չենք տալիս, ցեղասպանությունից հետո 2020 թվականին։ Մեկը չի ասում, այ այս տղաները, այ այսենց Իսագուլյանից բռնած Արուշը, Մինասյանը, մեր Աննայի պապան, այս մեր Մամիկոնյանը, մեր տղեկը, ժողովուրդ հələ չեք կշտացել, արա դուք թասիբ ունեք, թե չէ։ Իդեպ, Նիկոլ, Իսագուլյանին, որ տարել ես Նուբարաշեն, այդ սառնամանիքին պահում ես, ոխդ ես հանում, որ տրակացրեց, որ տիկին սարսափելին բունկերից բունկեր բարոյա հոգեբանական աջակցություն էր ցուցաբերում։ Վարված ես, դու վարված ես Արուշի նման տղայից, այս Մամիկոնից, մեր տղայից, Մինասյանից, Աննայի պապայից, վարված ես, սրանք տղա են, բայց դու տղա չես, ու ես արդեն կասկածում եմ էլ, դու տղուց, ասենք ոնց ասեմ, շատ չեմ ուզում կոպիտ լինել, տղամարդկություն ունես, թե չունես, որը շատ խիստ կասկածում եմ, որ տղամարդկություն ունենայիր կնիկը թրև չեր գա, այս ազիվ սուրբ հորերով էստեղ այնտեղ։ Իսկ վերջում ես ավելացնեմ, չէ, նախավերջում ավելացնեմ, այս ոնց է լինում, որ Կուտոյանը պատահական մահացավ, իբր ինքնասպան եղավ, Հայկ Հարությունյանը ինքնասպան եղավ, Գրիշա Հայրապետյանը սրտի կաթվածք ունեցավ, լուրջ եք ասում, դուք այտենց այդ սաղը, դες նախիրը սա չի հասկանա, բայց այստեղ Վանեցյան ջան, քանի որ ես քեզ շատ հարգում սիրում եմ, զգուշ եղի, ցավդ տանեմ, մի բարևի, ասենք ինձանից լավ գիտես, բարևելու մեջ ինչ կարա լինի, ամենամոտ հարազատդ, քո կողքի կանգնածը, կարա քեզ սպանի, ճաշիդ մեջ, կոֆեի մեջ ինչ-որ մի բան տան, 3 ամիս հետո այդ նույն սրտի կաթվածքը դուք ստանաք։ Զգուշ եղեք, Վանեցյանն էլ, Համբարձումյանն էլ, դե աբազը Նիկոլի ձակնա, բան չի լինի, դոլչի դատախազին ոչ մի բան չի լինի, նրանք մի թիմ են, մի թիմ, իդեպ ասեմ մեզ հրավառությունից պակասում էր մենակ դհոլը, Դավթյան Արտուրն էլ որ դհոլ խփեր, վաբշե լավ կլիներ, իսկ են մեր տղաներին, զինվորներին, որ հանել ուղարկել ես, ամբողջ Ղազախստանի զինվորականներին գերի են վերցնում նախիրը, գազազատ ամբողը, այսա մեր հայ զինվորներին էլ գերի կվերցնեն և օգնության կհասնի Էրատոյի զորքը, Տիկին Սարսափելի, Աննա Հակոբյանի, Էրոտիկ Էրատո ջոկատը, Հուսամ Էրատոյի ջոկատը կփրկի Ղազախստանը, այսքանը ավելացնելով էլ ոչինչ չունեմ ես։